Մարտի 1-ի երեկոյան մայրաքաղաքում միաժամանակ երկու հանրահավաք էր։ Հանրապետության հրապարակում բեմահարթակին Նիկոլ Փաշինյանն էր, Բաղրամյան պողոտայում ընդդիմության առաջնորդները։ Փաշինյանի հանրահավաքից ժամեր առաջ հրապարակում ահռելի քանակությամբ ոստիկանական ուժեր էին կուտակվել։ Վարչապետը դուրս եկավ կառավարության շենքից, падգամավորների եւ կառավարության անդամների ուղեկցությամբ ոստիկանական միջանցքով մտավ հրապարակ։ Փաշինյանը երկար ելույթ ունեցավ, անդրադարձավ ներքաղաքական ճգնաժամին, հայտարարեց, որ գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին Սերժ Սարգսյանն է դրդել նման հայտարարություն անել։ Օնիկ Գասպարյանը պետք է հեռանա, իսկ հայտարարությունը ստորագրած մյուս զինվորականները վերադառնան իրենց գործին, ասաց Փաշինյանը։ Ուզում եմ ասել առանց սեթևեթանքների գլխավոր շտաբի հայտարարությունը, այդ թվում 2008 թվականի իշխող շրջանակների կողմից զինվորականների վրա ազդեցություն գործադրելու արդյունք է։ Սա ուզում եմ ասել առանց սեթևեթանքների։ Սա ոչ թե կռահում է, այլ կոնկրետ հիմնավորված հանգամանք, այլոց շարքում, այդ թվում Սերժ Սարգսյանն է զինված ուժերի որոշ գեներալների շրջանում իր ազդեցությունը օգտագործելով նրանց փորձել դրդել դուրս գալ պետության ու ժողովրդի դեմ։ Վարչապետը նաև տեղեկացրեց, որ նախագահ Արմեն Սարգսյանը վատառողջ է, ինքն այսօր տեսակցել է նրան եւ վերահաստատեց իր դիրքորոշումը։ Նախագահը պետք է ստորագրի Օնիկ Գասպարյանին պաշտոնից ազատելու իր առաջարկը։ Փաշինյանը նաև հայտարարեց, որ այս տարվա հոկտեմբերին մտադիր է համաժողովրդական հանրաքվեով նոր սահմանադրություն կամ սահմանադրական փոփոխություններ ընդունել, որի նպատակն է վերադառնալ կառավարման կիսանախագահական համակարգին։ Հանրահավաքից անմիջապես հետո մեկնարկեց երթ դեպի Միասնիկյանի արձան։ Անհասկանալի էր, թե ինչու էր Փաշինյանը նման երթուղի ընտրել։ Հրապարակից Միասնիկյանի արձան ուղիղ իջնելու փոխարեն երթը նախ բարձրացավ Կորյունի փողոց, որտեղից Աբովյանով վերադարձավ հրապարակ, ապա Միասնիկյանի արձան։ Թե ինչու էր ընտրվել այս երթուղին, պարզ դարձավ, երբ մասնակիցները հասան Ֆրանսիայի հրապարակ։ Այստեղ ոստիկանները պատ կազմեցին եւ թույլ չտվեցին ցուցարարներին առաջանալ դեպի Բաղրամյան պողոտա, որտեղ այդ պահին ընթանում էր ընդդիմության հանրահավաքը։ Երթի մասնակիցներն էլ սկսեցին սուլել ընդդիմադիրների ուղղությամբ, հայոյանքներ հնչեցրին, նաեւ չմոռացան դմդմփու անել։ Նշենք, որ երթի ընթացքում մի քանի անգամ հնչեց դմդմփուն։ Դրան հատկապես ոգևորված մասնակցում էր ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը։ Իդեպ Նյուզեյմի տեսախցիկը ֆիքսել է, որ երթի մասնակիցների ոտքերի տակ ընկած էին Նիկոլ Փաշինյանի նկարով եւ հողատու գրությամբ թռուցիկներ։ Երթի ավարտին մասնակիցները ծաղիկներ խոնարեցին Միասնիկյանի արձանի մոտ։ Այդ ընթացքում Բաղրամյան պողոտայում խորհրդարանի շենքի դիմաց ընթանում էր հայրենիքի փրկության շարժման հանրահավաքը, որի մասնակիցները իրենց լիակատար աջակցությունն էին հայտնում զինված ուժերի գլխավոր շտաբին, որը հանդես է եկել Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Իդեպ երեկվանից լրատվամիջոցներում, տելեգրամյան ալիքներում եւ սոցցանցերում տեղեկություններ էին տարածվում այն մասին, որ իշխանությունը ակտիվ վարչական ռեսուրս է օգտագործում Փաշինյանի աջակցության հանրահավաքին բազմամարդություն ապահովելու համար։ Ըստ տեղեկությունների մարզային իշխանություններին հանձնարարվել էր համայնքապետերի եւ դպրոցի տնօրենների միջոցով ապահովել իրենց բնակչության առավելագույն մասնակցություն։ Մասնավորապես տելեգրամյան ալիքներում հայտնվել էին սա ապացուցող ձայնագրություններ։ Այսօր էլ լրատվամիջոցների հետ զրույցում մարզերից եկած քաղաքացիները խոստովանել են, որ իրենց ավտոբուսներով են բերել մայրաքաղաք։ Նրանցից մեկը նույնիսկ ասել է, որ ավտոբուսը իրենց տներից է հավաքել։ Արարատի մարզի Ուրցաձոր համայնքի ղեկավար Ռաֆիկ Անդրեասյանը Facebook-յան իր էջում տեսանյութեր է հրապարակել այն մասին, թե ինչպես են Սպայկա ընկերության աշխատակիցներին միկրոավտոբուսներով եւ ավտոբուսներով բերում Երևան Փաշինյանի հանրահավաքին մասնակցելու համար։
Հայաստանում ներքաղաքական զարգացումները նոր շրջադարձ ապրեցին, երբ շաբաթ օրը երկրի նախագահը առարկություններով հետ վերադարձրեց բանակի սպայակազմի պետ Օնիկ Գասպարյանին պաշտոնից ազատելու հրամանագրի նախագիծը։ Ըստ Արմեն Սարգսյանի իրավաբանների եւ փորձագետների հետ խորհրդակցելուց հետո ինքը եզրակացրել է, որ հրամանագրի նախագիծը առերևույթ հակասում է սահմանադրությանը։ Դրանից անմիջապես հետո կառավարության աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանը հայտարարեց, թե նախագահի որոշումը հակասահմանադրական է։ Սահմանադրության փոփոխությունների նախագծերով հայտնի падգամավոր նախկին լրագրող Վահագն Հովակիմյանն էլ հայտնեց, որ սկսելու են նախագահի իմպիչմենթի գործընթաց։ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այսօր տեղի է ունեցել Անվտանգության խորհրդի նիստ, որին չեն մասնակցել զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը եւ նախագահ Սարգսյանը։ Քննարկվել են արտաքին եւ ներքին անվտանգությանը վերաբերող հարցեր։ Նիստի արդյունքում Անվտանգության խորհուրդը հաղորդագրություն է տարածել, որով Արմեն Սարգսյանին կոչ է արել ստորագրել Օնիկ Գասպարյանին պաշտոնանկ անելու Նիկոլ Փաշինյանի առաջարկը։ Սակայն որոշ ժամանակ անց պատճառաբանելով տեխնիկական խոտանը նորն է տարածել։ Այն սակայն բովանդակային տարբերություններ ունի առաջինից։ Նախագահը պարտավոր է արտահայտությունը փոխվել է նախագահն ունի զինված ուժերի եւ այլ զորքերի բարձրագույն հրամկազմ նշանակելու եւ ազատելու հայեցողական այլընտրանքային լիազորություն։ Մեկ այլ տեղում նախագահին կոչ է արվում, արտահայտությունը փոխարինվել է առաջարկումեով։ Հիշեցնենք, որ Անվտանգության խորհուրդը նախագահին կոչեր անելու իրավասություն չունի։ Նախագահի օգնական Հասմիկ Պետրոսյանը Նյուզեմի զրույցում պարզաբանել է, որ Արմեն Սարգսյանին հրավիրել են Անվտանգության խորհրդի նիստին, սակայն նա չի մասնակցել վատառողջ լինելու պատճառով։ Նախագահը Անվտանգության խորհրդի անդամ չէ, բայց նախորդ նիստերին մասնակցում էր։ Գլխավոր շտաբի եւ իշխանության միջև այս դիմակայության պատճառ դարձած Իսկանդերի պատմության մեջ ուշագրավ շրջադարձ է տեղի ունեցել։ Նիկոլ Փաշինյանը, որը կասկածի տակ էր դրել ռուսական արտադրության Իսկանդերի արդյունավետությունը եւ դրա մասին խոսել էր 80-ականների զենքի համատեքստում, այս զենքի մասին իր կարծիքը կտրուկ փոխել է Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցից հետո։ Ինչպես հայտարարել է նրա խոսնակ Մանե Գևորգյանը, վարչապետը արկա փաստերի եւ տվյալների համադրության արդյունքում եկել է եզրակացության, որ իրեն այս իրավիճակի առնչությամբ ճիշտ չեն զեկուցել։ Կասկած չի հարուցում եւ այն հանգամանքը, որ ռուսական զենքը լավագույններից է աշխարհում։ Վարչապետի նոր դիրքորոշումն է ներկայացրել Մանե Գևորգյանը։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ աճել է ու հասել 528 դրամի, եվրոյի փոխարժեքը նվազել է ու կազմել 636 դրամ, բրիտանական ֆունտինը աճել ու հասել 736 դրամի, ռուսական ռուբլու փոխարժեքը աճել է ու կազմել 7 դրամ 13 լումա։ Հայաստանի որոշ շրջաններում սպասվում են տեղումներ, լեռնային եւ նախալեռնային շրջաններում ձյան տեսքով, Երևանում եւս սպասվում են տեղումներ։ Այս գիշեր Բայրաքաղաքում կլինի -1-ից +1, վաղը ցերեկը 5-ից 7 աստիճան տաքություն։